մեր որակի երաշխիքների ինստիտուտը լավ չի աշխատում, եթե մենք այդքան պրոբլեմատիկ չընդունված ճանապարհներ ունենք, դա նշանակում է երաշխիքային վճարը պետական բյուջե, մենք պետք է զգանք, որ մեծ գումարներ ենք դրա դիմաց տանում. Դե ես հիշում եմ, որ մեխանիզմը այնպիսին է, որ տենդերի մասնակիցը բերում է նաև որակի երաշխիք, եթե չեմ սխալվում 5%-ի չափով ամբողջ բյուջեի. Եթե այդ դեպքում գուցե մենք պետք է սարքենք 2 տարի դա, ուզում եմ ասեմ, այդ մեխանիզմը կա, իրան պետք է ուղղակի չժգրտել իրավիճակին։ Մենք երեք նախարարը ասեց, որ մենք 2 ձև ունենք, նախկինում եղել է 1 տարի, հիմա դարձել ենք 3 տարի։ Հիմա ոնց է աշխատում, պարոն Սարուսյան, այդ մեխանիզմը։ Մենք հիմա, երբ որ ճանապարհը թեկուզ ընդունում ենք շահագործման, այսինքն այդ պահին ակնհայտ խնդիրներ չկան, 3 տարի ճանապարհը երաշխիքային սպասարկման մեջ է, և խնդիրներ առաջանալու դեպքում տվյալ շինարարը պարտավոր է ինքը այդ թերությունները, խնդիրները վերացնել։ Նախկինում դա 1 տարի էր, այսինքն այդ փոփոխությունն էլ են կարել, որպեսզի 3 տարի ժամկետում շինարարը այդ խնդիրները, եթե առաջանան, լուծի։ Իսկ բանկային երաշխիքը դուք նկատի ունեիք, և իր երաշխիքը, որ ինքը 3 տարվա ընթացքում պետք է խնդիրները լուծի, դա հարցի մի կողմն է։ Մենք ունենք նաև երաշխիք, որ եթե չլուծի, ապա գումար է գանձվում, որը երաշխավորված է բանկի կողմից։ Այսինքն դա մենք ուզում եմ հասկանամ, ինչ-որ գանձումների ծավալ ունենք այդ ֆոնին, թե չունենք։ Պարոն Գրիգորյան, այո, ունենք նման կարգավորում, և այդ կարգավորումը ոչ միայն ենթադրում է բանկային այդ երաշխիքը գանձել ընկերությունից բանկային գործընկերոջ միջոցով, այլ նաև ենթադրում է այդ ընկերության աշխատանքը չընդունել ու այդ ընկերությանը ուղարկել սեր ցուցակ, որը մենք տարվա ընթացքում տարբեր, այսինքն ձեր ասած և կարգավորումը ունենք և ավելին, երբ որ չենք ընդունում ու բանկային երաշխիքը քաշում ենք, նաև այդ ընկերության ուղարկում ենք սև ցուցակ, որ 2 տարի չմասնակցի։ 23 թվականի ընթացքում մենք ինչքան գումար ենք երաշխիքային ստացել այդ կապակցությամբ հանրագումարով։ Հիմա թիվ ձեզ չեմ կարող ասել, բայց կարող ենք զեկուցման ժամանակ դրա մասին և քանի ընկերությունների ենք սև ցուցակի գործընթաց իրականացնել ասել։ Եվ երեք մենք խոսեցինք նաև թերությունների վերացման մասին։ Նախ պետք է հասկանանք ինչ է նշանակում թերություն վերացնելը։ Ենթադրենք ճանապարհը կառուցվել է, 6 ամիս հետո կամ 3 ամիս հետո փոս է հայտնվել ընդդեմ։ Դե շինարար ասում է, օքեյ, կգնամ թերությունը կվերացնեմ, գնում ծածկում այդ փոսը։ 5 օրից ուրիշ տեղ էլ է փոս առաջանում, ասում է, օքեյ, կգնամ այդ էլ կվերացնեմ, 7 օրից էլի, 5 օրից էլի, 4 օրից էլի, մենք ճանապարհի փոխարեն ունենում ենք կարկատանների մի հատ հավաքածու, դե ասում է, թերությունները վերացրել եմ, սա անընդունելի է։ Երկրորդը, կներեք, բայց Հայաստանում թերություն վերացնելու բան կուլտուրան շինարարության և ճանապարհաշինարարության ոլորտում շատ կասկածելի է, որովհետև այդ փոսը, եթե նույնիսկ օբյեկտիվ պատճառներով առաջացել, այդ փոսը լցնելիս մեկը ճանապարհի բուն հարթությունից կամ բարձրանալու կամ ցածրանալու։ Հայաստանում ես ձեզ քանի անգամ եմ ասել, պարոն Սանոսյան, Հայաստանում մինչև հիմա ճանապարհաշինության 2 կտորը, ասենք պատկերացրիք, չէ, մի կապալառուն ճանապարհ կառուցում ավարտվում է, մի տեղ ավարտվում է, ու այդ տեղում սկսում է հաջորդը։ Հայաստանի Հանրապետությունում չկա մի կետ, որտեղ դու երթևեկելիս չզգաց, որ շինարարը փոխվեց։ Պարզ բան է, չէ, 2 հարթությունը ճանապարհը պետք է անի, ճանապարհը ճանապարհ է, երթևեկողի համար այդ մի ճանապարհ է։ Ամեն չկա Հանրապետությունում, ես չափազանցնում, ստուգեք կամ տարեք ինձ ցույց տվեք հակառակը, չկա մի տեղ, երբ որ դու երթևեկելիս, ինչ կապ չունի, ինչ ուզում ես երթևեկի, ավտոմեքենայով, ինչ ավտոմեքենայով, որ դու չզգաս, որ այս ուրիշ շինարարն է, տեղ-տեղ էլ որ մի քիչ ուշադիր լինես, կարաս անուն ազգանունով ասես, ես որ շինարարն է, այն մեկը որ շինարարն է, այս պրոբլեմ է, մենք միլիարդներ ենք բանանում, այս ոլորտ միլիարդներ ենք դնում, բայց մենք չենք դնում ասում, եղբայր, այդ ձեր աշխատած միլիարդների քանի տոկոսն եք դնում սովորելու վրա, որ ասենք է վեր կթռնենք, ասեն ոնց մենք ինչ սովորենք, ոնց մենք բանից գիտեք ինչ, բանի 43 թվին գիտեք ինչ ճամփեք ենք սարքել բանի Ստալինգրադի մոտակայքում,
Չի կարելի, սա այս անընդհատ մենք այս բաների հետ պարզա ժամանակ առ ժամանակ ասում ենք լավ մի հատ դաթար վերցնենք, մի հատ շանս տանք, մի հատ էս անենք, մի հատ են անենք, բայց սա պրոբլեմա, ես օրինակ զգում եմ, որ ինձ համար անձնապես դա դառնում է պրոբլեմ, որտեղ երբ որ անցնում ես, տենում ես այնտեղ փոսա, այնտեղ կարկատած, այնտեղ էս է, այնտեղ էնա, դա խնդիր է, դա այդ խնդիրը մի օր պայթելու է, չի կարա չպայթի, կամ պատի լուծում ունենք, կամ մի օր պայթելու է, որովհետև չեն կարող, սա մեր պատասխանատվությունն է մարդկանց առաջ։ Եվ այդ պատասխանատվությունը լիարժեք պետք է, ես հիմա կոնկրետ նաև բան եմ մտածում, ես օրինակ հիմա իմ ընտրության կվերցնեմ մի ճանապարհ և կհանձնարարեմ, օրինակ ասենք, պետական վերահսկողական ծառայությունը գնա իր մեկնարկի օրից մինչև այս օրը ամբողջ քրոնոմետրաժան ենք տենանք այդ ճանապարհի հետ ինչա տեղի ունեցել, որպեսզի մենք հասկանանք ինչա կատարվում ստեղ։ Իսկ որստեղ մեր պրոբլեմները մենք շատ խորքային չենք լուծել, էտա կնհայտա։ Հա, լուծել ենք, էտ էլ ա բան, որ մենք հիմա կարողանում ենք ծավալով, երեք նախարարը բերել էր 23 թվականին կատարված կապիտալ ծախսը, հա մենք ծախսի ինտենսիվացման առումով առաջընթաց ունենք, փոփոխություններ ունենք, բայց մենք բովանդակության մեջ պետք է անպայման խորանանք։ Եվ ես իսկապես շատ կարևոր խոսակցություն է, որը մենք ճանապարհային դեպարտամենտի հաշվետվության քննարկման ժամանակ պետք է ունենանք, իսկ կշերտների մասին խոսակցությունը ես վերջերս հանրային ներդրումների կոմիտեում մի առիթով քննարկեցինք, այնտեղ էլ հանձնարարականներ տվել են, այդ հանձնարարականի տրամաբանությամբ պետք է առաջնորդվենք, բայց քանի որ վերջին օրերին հատկապես ճանապարհների սպասարկման թեման եղանակային պայմանների բերումով սուրա, ուզում եմ նաև պարոն Սանոսյան հասկանամ, մենք հիշում եք որ թվին էր, 21, թե 21-ին մենք ճանապարհների սպասարկման մրցույթների, կարգի, պահանջների կապված փոփոխություններ արեցինք, հիմա մենք վերջին օրերին այս բքի բորանի պայմաններում մենք ինչ տպավորություն ունենք, մեր առած փոփոխությունները ինչ-որ բան բերել են, մարդիկ զգում են այդ փոփոխությունները, թե չէ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մինչև ձեր այս հարցին պատասխանելը, եթե թույլ տաք նախորդ դիտարկումների մասով, իհարկե, երբ որ գործընկերների հետ կաք և լավ առիթ է, մենք մանրամասն կներկայացնենք այդ ճանապարհային դեպարտամենտն այս ոլորտում ինչ է անում, բայց նույն լաբորատոր ուղղությամբ մենք այս տարիներին բազմաթիվ փոփոխություններ ունենք, սկսած նոր սարքավորումներից, որոնք նախկինում չունեինք, չափման նոր մեթոդներ, որոնք չունեինք, մենք առաջ անարդությունը չէինք չափում, հիմա չափում ենք, մենք առաջ այլ նյութով էինք գծանշում անում, հիմա այլ նյութով ենք, այսինքն այս ոլորտում իրականության մեջ մենք բավական փոփոխություններ ունենք, բայց զուգահեռ նաև իրավական փոփոխություններ ենք անում, որոնցից մեկն էլ այսօր նշեցի, որ ճանապարհների աուդիտին է վերաբերվում, սկսած նախագծման փուլից, որովհետև հաճախ մեր խնդիրները գիտեք, որ նաև հենց նախագծման փուլից է գալիս, այնպես որ փորձենք այս բոլոր հարցերին, մտահոգություններին մանրամասը անդրադառնալ։ Ինչ վերաբերում է ճանապարհներին առկա իրավիճակից և մեր կատարված փոփոխության արդյունքներից, մեր փոփոխությունները վերաբերում է նախ տեխնիկայի, թե քանի կիլոմետրի համար տվյալ սպասարկող ընկերությունը քանի տեխնիկա պետք է ունենա, և մենք փորձեցինք մի շարք հատվածներում փոփոխություններ անելով, հիմնականում ենթադրենք 50 կիլոմետրի համար նախատեսված է այսինչ տեխնիկան, փոխել ենք օրինակ 40 կիլոմետր, որ ավել տեխնիկա ներգրավեն, և դրա արդյունքում, եթե միջև փոփոխությունը Հանրապետության 38 սպասարկող տարածքներում 305 տեխնիկա էր աշխատում, հիմա աշխատում է 420, այսինքն նախ քանակական այդպիսի փոփոխություն ունենք։ Երկրորդը, եթե նախկինում մի պետական հանրապետական ճանապարհներին մենք ունեինք աղավազը, այսպես ասած լապատկով ցանելու ավանդույթը, հիմա տեխնիկաներով ենք իրականացնում, իհարկե այստեղ մի տարբերություն կա, երբ որ լապատկայով էին ցանում աղը շատ տեսանելի էր, մի քանի մետրը մեկ, հիմա տեխնիկան ընդհանուր է լսվում և հաճախ մարդիկ ասում են ցանված չէ, բայց մենք այդ մեքենաների վրա տեղադրված GPS սարքավորումներ, մենք տեսնում ենք որ օրը, որ ժամին է անցել այդ մեքենան և աղացանել։ Նաև որ անսանսան կներեք, բայց մարդկանց պետք չի աղը տենալ կամ չտենալ, մարդկանց պետք է տեսնել ասֆալտը երևում է, թե սառույց է, այսինքն աղը ստեղեական չի, եթե ճանապարհը մանա, այսինքն մեր կար սառույց է կամ սառույց է, այսինքն մարդ աղի մեջ չի խնդիրը, ճանապարհի վիճակի մեջ է խնդիրը։